Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. Հարգելի դատարան, կարենք բնօրինակ տեսանյութերանը։ Այո, բնօրինակ տեսանյութեր ձեր կադրերից չի երևում, դրա համար երկու կարգ։ Բայց ես ես չեմ վերցրել հաշվել։ Դե հիմա ես հաջորդ հարցեմ ուզում տամ։ Մստեղ կարող բացակը։ Ի օգուտ վարորդի տեսանյութը չեք վերցրել։ Այսինքն ի օգուտ գծանշման սկզբնամասը չի երևում, այդ որտեղ է հաշվում չափումները կատարվում։ Բայց գծանշումը երևում է, երբ դուք ունեք Քարգելի դատարան, վերցնում եք դիմանի հիմիսի հանած կադրերը, այսօր էլ ամի կադր դարձակալում, հեսա, ես ձեզ այս կարգում եմ ցույց տալիս, որտեղ որ մեքենան չի հասնել իրենց ասած սլաքին, այստեղ երկրորդ կադրը, որտեղ արդեն մեքենան է սլաքի վրա, այս երրորդ կադրը, այս է չորրորդ կադրը, այսինքն ստեղից ակնհայտ երևում է, որ այն պահին, երբ որ մեքենան արդեն մեքենայի հետնամասը գտնվում է այդ սլաքի հետնամասի վրա, որ ուղղություն է ցույց տալիս, դրանից հետո մի կադր, երկու կադր, երեք կադր է երևում, մինչև հետիոտային անցման վերջ, հլը վերջին է չի հասել այդ գծանշման, այսինքն երեք կադր է երևում։ Այս այդ երեք կադրի մոտ կա, մենք նայեցինք այդ երեք կադրը, ես ասեցի, որ առաջինը այդ բոլոր կադրերի մոտ կա, մենք նոր նայեցինք, որոնք որոնցով, որ ես հաշվել կատարել եմ, ձեր մոտ ոչ միան չավելացավ, այսինքն գծանշման վրա, այո, այսի առաջինը, որ այսի առաջին կադրը, այո, հայտնում է գծանշման վրա, երկրորդ կադրը, այո, երկրորդ կադրը, այո, այսինքն սկիզբ հաշվարկի եւ հաշվարկի վերջ, միշտ կադրային էլ երկու կադր։ Այս երեկ կադրի մասին ապես կարգել կրտես։ Սրանց տարսին է չէ ուսում։ Այս առաջին թերթեր, սիեկտոր, այս երորդ, դեր ինչ է կավելացում։ Ինչ է կավելացում։ Ասում ենք են, որ երեկ կադր է երեկ։ Հայ, ես ավելացում։ Ինչ անգամ ասում։ Երեկ կադր ես նորից անդադարն եմ, ես առաջի կադրը որպես սկիզբ եմ վերցնում, այդ առաջին, այսինքն հաջորդ երկու կադրը նոր հաշվարկում է ժամանակ, այսինքն սկիզբ, հաջորդ երկուսը ժամանակ, այսինքն միջ կադրային ժամանակը 05 է, հաջորդ երկուսով գալիս է 1 վայրկյան, ես 5 անգամ այդ նույն բանը ասեցի։ Ավելի փորձեք, դուք նշում եք, որ այս անցած տարածությունը սլաքի սկիզբ և հետիոտային անցման վերջ, ինքը անցել է 1 վայրկյանում, և այդ 1 վայրկյանը դուք ստանում եք կադրերով, ճիշտ եք հասկանում։ Այո, այսինքն այս տարածությունը, դուք նշված տարածությունը, որը սկսվում է սլաքի սկիզբից և ավարտվում հետիոտային անցման վերջում, դուք ասում եք, որ անցել է 1 վայրկյանում, քանի որ երկու կադր կա այդ 1 վայրկյանում, ճիշտ եք հասկանում։ Այո,
բայց մենք տեսնում ենք, որ այդ տարածությունը, այսինքն տարածությունը սկսվում է հաշվարկվել սլաքի սկզբից, տարածությունը այդ պահը չի սկսվում հաշվարկել, այդ տարածության հաշվարկի սկզբնապահին մենք տեսնում ենք երկու կադր, ոչ թե երեք կադր, ինչ կասեք այդ մասին? Նորից գտնվում եմ հարգելի դատարան, առաջի կադրում, այսինքն ինքը ճանապարհի սկզբում արդեն ֆիքսված վիճակում է, այսինքն առաջի դիրքից հետո հետագա իր շարժը ֆիքսվում է հաջորդ երկու կադրերում, ես արդեն չգիտեմ քանի անգամ կրկնվեմ, որ այդ բանը չի։ Հա, բայց այդ կադրի սկզբից ինքը սկսում է անցնել այդ կարածությունը, դուք էլ հին մոտավորապես 5 կամ 6 մետր չեք հաշվում, այդ 5 մետրը հանում եք, բայց ձեր հաշվարկների մեջ վերցնում եք 30 մետր, որի մեջ մտնում է 5 մետրը, որը դուք հանում եք, նոր սկսում եք հաշվարկել վայրկյանները։ Ճիշտ ասած չեմ հասկանում հարցի մասը։ Այո, դա դա։ Քան անգամ բացասացնում։ Մետրի մեջ դուք գրելեք 2 կադր։ Ճիշտ ասած։ Ճիշտ։ Ճիշտ։ Հիմա մենք այդ 30 մետրի մեջ տնում ենք 3 կադր։ Ցավը այնպես։ Իրա դուք իրա սկզնական դիրքը որտեղ ինքը ժամանակ չի տարածվում, այսինքն ինքը արդեն իսկ ֆիքսված այդ առաջի կետում, դուք էլի ժամանակ եք հաշվում։ Դրա հաջորդ երկուսը նոր ժամանակ պետք հաշվի։ Իր սկզնական դիրքը ցույց տալու համար է մտածել կադրը գցել, այսինքն ինքը զրոյական կադրն է։ 0 1 2 Ես չգիտեմ ոնց բացատրեմ, որ ավելի շատ։ Հարգելի ժողովուրդ, ես ցանկանում եմ հրավիրել ձեզ ընդհանուր փորձագետի կողմից ձեռնած պարզաբանումներին։ Այստեղ հստակ նշած է, այնուհետև փորձագիտությանը տրամադրված լազերային սկավառակում առկա տեսափայլերի տեսանյութերի ծառայացած լուսանկարների ակնագիտական եղանակով հետազոտության ընդունվեց Toyota Prado մարքի ավտոմեքենայի 2 դիրքեր պատկերող լուսանկարները, որպես անշարժ կողմնորոշիչ են հանդիսանում ճանապարհային գծանշումը, սլաքի սկիզբը և հետևային գծանշման վերջը, վերնշված դիրքերում և անշարժ չափորոշիչների առկայության պայմաններում Toyota Mavic-ի ավտոմեքենայի ընթացքը տեսապարկելու պատկերել է 2 կադրում, բայց մենք տեսնում ենք 3 կադր։ Ընթացքը պատկերել է 2 կադրում, ոնց է 3 կադրում, 3 կադրում ասում։ 30 մետրի մեջ քանի կադր է, թողեք ասեմ, 30 մետրի մեջ քանի կադր է։ Հարգելի դատարան, ես չգիտեմ քանի անգամ պետք է կրկնվեմ, 3 կադր ասում եմ, որտեղ զրոյական դիրք ունի ինքը, սկիզբը պետք է իր ընթացքի սկիզբը, իսկ ընթացքը պատկերվել է հաջորդ 2 կադրները, այսինքն ինքը առաջի դիրքում կանգնած է, հաջորդ կադրում կես վայրկյան անցավ հաջորդ կադրումը, կես վայրկյան անցավ հաջորդ կադրումը, այս առաջի կադրը ժամանակ հաշվելու, ես չգիտեմ դուք ոնց եք ոնց բացատրեմ, որ մենք ձեզ շատ պարզ հասեք, 32 մետրի մեջ Պրադոն քանի անգամ է երևում, այն դրանից պարզ չեն գալիս Հայաստան, 32 մետրի մեջ Պրադոն քանի անգամ է երևում, սկզբից մինչև մեջ 30 մետրի մեջ երևում է 2 անգամ, բայց եթե սկիզբն էլ հաշվենք, մետրի սկզբից դասակ չի, զրոյական դիրքն էլ հաշված 3 կադրում էր, բայց երրորդ կադրը, այսինքն եթե մենք այս զրոյական կադրն են հաշվենք Բարքյան, ինքը ավելի երկար տարածություն անցած լինի։ Մենք վերցել ենք սլաքի սկիզբը, որտեղ որ իր սկիզբն է, հաջորդ 2 կադրը իր անցած ընթացքը, որը մի Բարքյան այդտեղ, չգիտեմ ես, ստե պարզ հաշվակ հարգելի դատարան, հստակ գրված է, որ ընթացքը պատկերվել է 2 կադրում, իր անցած առաջի դիրքը ֆիքսվել է զրոյական կադրում, տեղում նշվել է չափումներ արվել է զրոյական կադրից մինչև այդ հաջորդ 2 կադրերի վերջի կադրում, չափումներ արվել է, հաշվարկվել է, բացվում չկա։ Ուրեմն մի հատ տեսանյութ կա, որը պես տրամադրվել է, թե չեմ սխալվում, հատանի կողմից,
Ուրեմն այդ տեսանյութի մեջ հագեցնատրան դեր ենք ուսումնասիրել։ Փորձագետը գրել է, որ յուր մաքրված բան տեսանյութը էլի։ Այս տեսանյութի մեջ երևում է տեսանյութը ծստան։ Մենք դիսկերը ուզել ենք դատարան։ Այն ինչ որ գործում կա, դիսկերը որը մասնակիցների ոգը։ Հագեն դատարան, հիմա ուրեմը մերը ինչ որ կա հիմա, դուք ընդում հետ էր եզրակացունը, որ 30 մետրի մեջ պրադրում երևում անդամ են երկու կադրով։ Հարցավումը որովհետև։ Է, հարցավում ոգեր հաղորդում։ Վերջ 7 անգամ նույն բանը։ Ես նորից եմ ասում, դատարանը ձեզ նախազգուշացրեց ճիշտ ցուցում տալու համար։ Մնացածը դուք պատասխանեք։ Դա մեր լուսանկարները խնդրում եմ վերել։ Վստեք, վերադարձեք ողմին, փորձագետը եզրակացության վերաբերել այդ մասով պարզաբանումները տվեց, այն ձեզ հավարարման պաշտոնը Սա երկրորդ կադրն է, հոսքից չասեց, այս ստոպից, Սա երկրորդ կադրն է, ացվան վերջ, այս լուսանկարները, որ ես ես հիմացույց եմ տալիս, այս իրականության չի համար պատասխանում։ Ունեք կամ ծաղարկում է պատասխանը Հարգելի դատարան, ես կոնկրետ այս արագության հաշվարկի համար հիմք եմ վերցրել, այս տեսանյութը սրանով եմ հաշվարկել, այնտեղ ինչ եմ ցույց տալու չեմ։ Այս տեսանյութը հակառակ կողմի տեսանյութի մեջ հակասություններ կան, այն ինչ-որ տեսնում եք այստեղ և մյուս կողմից, դրանք իրենց տարբեր Սնության, ուսումնասի ուսումնու չի կատրում, չեմ կարում։ Կարող եք ասել դեջ։ Չեմ կարում։ Ձեր եզրակացության հիմքում վերջ է եսկնսել չասկեցա, որ տեսանյութ ես վերել։ Պատասխանում։ Հարգելի դատարան, կոնկրետ այս հաշվարկները կատարելիս հիմքաբերել այս տեսանյութը, որտեղ հստակ երևում է գծանշման սկզբնամասը, դրա համար կատարվել է այս տեսանյութը։ Հարգելի դատարան, մի հատ վերջին անգամ քնի այս կողմից այդ հատի կարգի կետը, որ կողմից է սկզբնամասը։ Այ հիմա այս մյուսները, սա մենք Բավրանան բարձացող գործ ունեիք նաև, մենո միատել է սողմից նայանք դեպիցիր կանող ուղմություն։ Չէ։ Ուտես ասկեք։ Հա, չէ, հետ գնացեք են ուղիշ պանուղ կան։ Աստավ երեկ կատրը, ընդխանում են։ Ուտես ասկեք։